Շնորհակալ եմ, Տիկին նախարար, դուք ձեր խոսքում խոսեցիք Լաչինում ստեղծված իրավիճակից, ասացիք, որ այստեղից հետո նաև լինելու եք Բաքվում, Բաքուն, գիտեք, ձեր դիրքորոշումները թեև հայտնի են, բայց Բաքուն շարունակաբար անտեսում է բոլոր հորդորները, միջանցքը բացելու, չի կատարում Հագայի միջազգային դատարանի որոշումը, նաև այս առումով բազմաթիվ այլ բանաձևեր էլ կան, ԵԽԽՎ եւ այլն, դուք ասացիք, որ այստեղից գնում եք Բաքու, ինչ ուղերձով եք գնալու Բաքու, ես խնդրեի հստակեցնեիք, ինչ է կոնկրետ ասելու Բաքվի պաշտոնյաներին, որն է լինելու ձեր ուղերձը, եւ եթե կարելի է մի հարց պարոն Միրզոյանին, միայն կարճա խնդրեմ, կարճ ուղակի, որ հասցնեք. Պարոն Միրզոյան, մամուլում տեղեկություններ եղան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ քննարկման հետ կապված, որ Միացյալ Նահանգները խոչընդոտում է բանաձևի ընդունմանը, կխնդրեի սրա հետ կապված ձեր մեկնաբանությունը եւ ՄԱԿ-ի անվտանգության Որդում քննարկումների ժամանակ մի շարք երկրներ, այդ թվում Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը, խոսեցին Լաչինի միջանցքի բացմանը զուգահեռ այլ երթուղիների ստեյության նկատի ունեին Աղդամի ճանապարհը գործարկման մասին։ Հայկական կողմի համար սա ընդունելի տարբերակ է, հաշվի առնելով նաեւ Արցախում ստեղծված իրավիճակը։ Իմ պատասխանը ձեր առաջին հարցին այն է, որ մենք նույն ելույթն ենք ունենալու, նույն դիսկուրսն է, մեր նույն դիրքորոշումն է թե Երևանում, թե Բաքվում, մեզ համար ամենակարևորը դուրս գալն է այս փակուղուց, որը արդեն շատ երկար է տևում, եւ որպեսզի հումանիտար իրավիճակը բարելավվի եւ Ղարաբաղում բնակվող հայ բնակչության կյանքի պայմանները բարելավեն, դա հրադադարի համաձայնության մաս է կազմում, եւ մենք կոչում ենք թե Հայաստանին, թե Ադրբեջանին վերադառնալ բանակցությունների սեղանի շուրջ, լինի դա Վաշինգտոնում, թե որևէ այլ վայրում։ Մենք ողջունել ենք Նիկոլ Փաշինյանի, Հայաստանի վարչապետի համարձակությունը, որը հրապարակապ ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եւ մենք կոչ ենք անում Ադրբեջանի ամենաբարձր իշխանություններին նույնը անել, բայց հավելելու համար պարոն նախարարի ասածը, տարբեր ֆորմատներ են գործում այս պահին, տարբեր երկրներ են ներգրավված բանակցություններում, լինի Ռուսաստանը, Իրանը, Միացյալ Նահանգները, թե Եվրամիությունը, բանակցությունները, այսինքն ամենաբարձր մակարդակով բանակցությունները չեն պակասում, իրականում պակասում է դրանք իրագործելու, տեղում իրագործելու կամքը, ահա ինչու տետատետ հանդիպման ժամանակ մենք ընդգծել ենք փորձագետների, հանձնաժողովների ներկայության անհրաժեշտությունը, եւ այս մասին ես Բաքվում եւս կխոսեմ, որոնք կկարողանան վերջ տալ թշնամանքին եւ երկու ժողովրդների միջև իրական հաշտեցման հնարավորություն տան, վստահության հնարավորություն տան, եւ որպեսզի հնարավորություն ունենան երկու ժողովրդները սահմանի երկու կողմերում խաղաղության մեջ ապրելու, եւ որպես բելգիացի, բայց նաեւ որպես եվրամիության ակտիվ անդամ եւ շուտով նաեւ Եվրամիության խորհրդի ապագա նախագահող, մենք ամրապնդելու ենք եւ ակտիվացնելու ենք նաեւ մեր մասնակցությունը այս բոլոր գործընթացներին, այդ թվում նաեւ մեր դեսպանության միջոցով, որ շուտով կունենանք Երևանում։